Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք 44-օրյա պատերազմի մասնակից ազատամարտիկ Արսեն Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան, դուք սեպտեմբերի 30-ից, այսինքն պատերազմի առաջին իսկ օրից մինչև նոյեմբերի 15-ը, մինչև տխրահռչակ համաձայնագիրը դուք եղել եք պատերազմական գոտում, հա՞։ Եվ թերևս լավագույնս եք տիրապետում, թե ինչ էր կատարվում պատերազմի դաշտում և ինչու ունեցանք այս խայտառակ պարտությունը, այսքան հազարավոր տղաներ զոհվեցին և ի վերջո ունեցանք կապիտուլացիոն ակտ։ Ես շնորհակալ եմ հրավերի համար, բարև ձեզ։ Ուրեմն ասեմ, ժողովրդյան, այս պատերազմը մենք պարտվեցինք, որովհետև մենք ունենք հանցագործ ղեկավարություն և նախկին հանցագործ Դավիթ Տոնոյանը։ Ինչի համար։ Դավիթ Տոնոյանը, լինելով պաշտպանության նախարար, նա պարտավոր էր իմանալ, ինչ զենքեր ձեռք բերի, ինչպես կռվել, ասենք մեր վարչապետ, ասենք հա, հասկանում են, վարչապետ է, նա չի կարող էլի հասկանալ, ասենք այս զենքերի տեսակներից։ Դավիթ Տոնոյանը, այս գեներալները, որոնք այսօր գորգորում են, թե մենք գիտենք, թե ինչ զենքեր ենք առնում, ես այդ մասին հետո կխոսեմ, ուրեմն այսպես, մենք պատերազմը պարտվեցինք չունենալով այս ռեփ համակարգերը, որի մասին դու բոլորը գիտեք, ես 16 թվականից և պատերազմից ապրիլյան տուն եկա, ես սկսեցի, տեսնելով թե ինչի համար մենք պարտվեցինք և ինչքան զոհեր տվեցինք, ես սկսեցի ձեռք բերել այս հրաշք զենքի նկարները կոմպյուտերից, ճիշտ ասած, և սկսեցի պայքարել նախորդ իշխանությունների դեմ սկզբից, ես ասեմ, որ Յոնա ջան, ցավ տանեմ, այո, շատ սխալներ են թույլ տվել նախորդ իշխանությունները, այո, պարզ եմ ասում, ես չեմ ուզում շատ անդրադառնամ, բայց Սերժ Սարգսյանի գոնե օրոք, այս մարդի դու տեսակ իմ նամակը Հակոբյանից, գեներալ, գոնե այս մարդիկ իմ նամակներին պատասխանում էին, շնորհակալություն էին հանդնում ինձ, որ ես այդքան բան մտածում եմ իմ ժողովրդի համար, զինվորների անվտանգությունը պաշտպանելու համար, և վերջապես Սերժ Սարգսյանը, այս մարդիկ գոնե 3 հատ կրասուխա չիտիրի այս հրաշք ռեփ համակարգերից նա ձեռք բերեց։ Միայն այդ 3 հատ համակարգը, եթե նորմալ օգտագործեր Նիկոլ Փաշինյանը այդ պատերազմի ժամանակ, մենք մեծ արդյունքների կհասնենք, բայց իտոգում այս մարդիկ պարզվեց, որ եկել են իշխանության միայն թալանելու, սուտ ասելու, շոուներ սարքելու համար։ Իմիջիայլոց ես էլ էի հեղափոխության ժամանակ հրապարակը, օպերայի շենքը փակել էի, կեսը փակել ենք, հիշում եք, գորում էի հեղափոխությունի անում, ռադիո տուն էի գրավում Նիկոլի համար, մի խոսքով, հա, բայց անցավ 3 ամիս, ես տեսա, որ Նիկոլ Փաշինյանը պարզապես թալանում է իր հանցագործ թիմի հետ միասին։ Ես վստահ եմ, որ շուտով ժողովրդի ոտքի կկանգնի և վերջ-վերջո կստիպի, որ այս մարդը հրաժարական տա և կկանգնի դատարանի առջև իր ողորմելի, կներեք իհարկե, ողորմելի անգրագետ թիմի հետ միասին և իր դաժե կնոջ հետ միասին, որտեղ կինը այն ինչ, որ ինքն անում։ Պարոն Ավետիսյան, եկեք հաղորդաշարի ընթացքում չանրադառնանք, չանձնավորենք, հա, անձանց, առավել ևս նրանց պիտակավորումներ դնենք, մենք դրա համար չենք հավաքվել այստեղ։ Ես ուզում եմ խոսենք պատերազմի մասին, մասնավորապես ինչ էր կատարվում պատերազմի դաշտում։ Դուք նշեցիք, որ այս ամենի պատասխանատուն նաև պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն է։ Այո։ Այ ո՞րն է նրա պատասխանատվության աստիճանը։ Ես նորից պետք է անդրադառնամ այդ ռեփ համակարգերին։ Հասկանում եք, հարազատես, մենք պատերազմը պարտվեցինք էլի մարդ, մենք չուննալով հակարթիռային համակարգեր։ Ամբողջ աշխարհը այսօր գովում է այս համակարգերը, բոլորը երազում են, որ մի քանի հատ, երկու բառով ասեմ, ինչ բան է ռեփ բեպլա գրազդա էս։ Այս համակարգը աշխատում է, տես գրածը, բեպլա, բարբա պրոտիվ ռետացելնի ապարատը, այս համակարգը կոնկրետ աշխատում է անօթաճուր սարքերի դեմ։ Իսկ հիմա ասեք, Նիկոլ Փաշինյան, գեներալ կոչվածներ, նախկին պաշտպանության նախարար, դուք իմանալով, որ եթե մենք ունենայինք այդ ռեփ համակարգերը, մենք հաղթելու ենք, 100% մենք մինչև Բաքու մեր հողերը ազատագրելու ենք, և մենք ընդհանրապես հնարավոր է, որ զոհեր չտայինք, դու պատկերացնում ես դա ինչ բան է։ Եվ ընդամենը 200 միլիոն դոլարի պատճառով մենք այսօր հազարավոր զոհեր տվեցինք և մենք կորցրեցինք համարյա 75% Արցախը։ Դե դու խնդրեմ, դուք ասեք, եթե այս մարդիկ գիտեին, որ մենք ունենայինք այդ համակարգերը, մենք կհաղթենք և զոհեր չենք տա,
ով են այս մարդիկ։ Ես կարամ պարզասեմ, ես չեմ վախենում, այս մարդիկ հանցագործ են, այս մարդիկ դիտավորյալ դեմից են, միտումնավոր ծախեցին Արցախը, ծախեցին մեր երեխաների կյանքի գնով։ Ես ուրիշ բան չեմ կարող ասեմ։ Դուք ասում եք, չի կարելի եթերում ասել, բայց կներ ես երկու բառ պետք է ասեմ։ Օրինակ Աննա Հակոբյանը, ի՞նչ գործ ունի Արցախ գեներալների շտաբում նստած, հրամաններ տա։ Ո՞վ է նա բաբշե։ Մասնագետա գեներալ ո՞վ է։ Դրա համար մեկ էլ օրինակ է այսօր ցավը տանեմ։ Այսօր մեկ էլ օրինակ նստել է կառավարության շենքում, մարտի հիմնադիրը բացի փողերը հավաքում։ Հասկանում եք, ես հիմա երկու բառով կապացեմ ես թալանների մասին։ Ես պետք է ասեմ, հասկանում եք։ Պարոն Ավետիսյան, այսինքն ձեզ ղեկավարությունը քաղաքական էլիտան դիտեր, որ պատերազմ լինելու եւ չէր պատրաստվում այդ պատերազմին։ Տեղյակ էր նախապես։ Բալես, դե լսեք։ 3.5 տարի, 3 տարի մոտ մենակ ես Նիկոլի դեմ եմ պայքարել, խնդրելով, հացադուլ նստելով սեպտեմբերի 10-ին, 18 թվականին։ Նստել եմ հացադուլ մեծ պաստառները, նախ սա վիդեոներ կա միջով հիմա, մեծ պաստառները վիճան, այս ռեփ համակարգիրը տպել գրում է ու խնդրում է պարոն Փաշինյան ջան, շտապ գնեք այդ համակարգիրը։ Այսինքն միայն դա է պարոն Փաշինյանի մեղավորությունը, որ նա ժամանակին այս 3 տարիների ընթացքում, 2 տարիների ընթացքում պատերազմից, հա, եթե պատերազմի մասին ենք խոսում, չի զինել ստեղության բանակը ինչպես որ հարկն է։ Դա է նրա մեղավորությունը։ Այո, ոչ միայն դա է, որովհետև նա եւ Դավիթ Տոնյանը եւ գեներալները բոլորը գիտեն, թե ինչ բան է այդ ռեփ համակարգերը եւ ամենակարևորը, լավ ասեմ, մարդա չի հասկանում, իննա մարդիկ, ես կոնկրետ գիշեր ցերեկ հավատացեք, ես այդ պաստառները կազմում էի հացադուր ցույցեր եւ մարդուն ապացուցում եմ, թե դա ինչ բան է։ Նույնիսկ Աննա Հակոբյանին ես ուղարկել եմ այս նկարները, խնդրելով տիկին Աննա Հակոբյան ջան, դա է մեր փրկությունը, եկեք ապավենք մեր զինվորի ամտակությունը, մեր տարածքները պահենք, բայց այն մարդիկ իմանալով չեն արի ոչի բան։ Վերցում եմ միկրոֆոնը, կառավարության շենքի դեմ պատերաստում եք, կառավարտով բանով փրմել իժանկան ու հացադուլ 10-ով պարկել եմ, սովաս տարավ, ես մեռում էի վիճակի։ Եվ ես մարդը մի անգամ դուրս եկավ միայն Փաշինյանի դեմը, ոստիկաններ ասում են, Ավետիսյան դեմ փակեք, ասում են, պարոն Փաշինյան ջան, ես ո՞ գել չեմ, ոչ չեմ ուտում, բարև աստունա, մի հատ մոտեցեի, մի հատ տեսեք այդ համակարգերը, մի անգամ գեներալ Հակոբյանը մոտեցավ, ովսես, բա Ավետիսյան, մենք գիտենք, թե ինչ են կառնում։ Ես իմ հարց եմ տալի։ Գեներալ Հակոբյանը մեղավոր չի։ Բոլորն են մեղավոր, Հակոբյանը պետք է հիմա կախեն իրանը։ Հենց կոնկրետ տեսակ է նամակի պատասխան Հակոբյանից։ Հակոբյանը դուրս եկա մոտս, բանից կոպի ձևով, բա Ավետիսյանը նստրած հացադուլի, մենք գիտենք թե ինչ են կառնում, դե իմ հարց եմ տալու։ Պարոն գեներալ, դու կոզացին հասար, ի՞նչ դու գիտեիր։ Այդ քո վերա զենքերը, այդ ձեր առած սամալյոտները, որ առնում եք առանց ռակետների, այդ էր ձեր ուզածը։ Դու գնում եք Իսկանդեր զենք, որը ընդհանրապես չկրակեց։ Դուք այդ Իսկանդեր զենքով պարզապես պրինցիպի կտեսիք թուրքերին, որին նա Բելարուսիայից հզոր ռակետներ բերեց, պալանես, հասկանում եք, դու միտումնավոր այդ պատերազմը սկսեցիք, բոլոր գեներալները, հենց Արցախի նախագահ Հարությունյանը առանց ամոթանելու, դե դու ինքը առնել, հենց դուք Արցախի նախագահ, ինչ իրանք չեն առնում։ Մենք թալում ենք։ Պարոն Ավետիսյան, եկեք անդրադառնանք պատերազմի դաշտում, ինչ էր կատարվում պատերազմի դաշտում։ Դուք եղել եք կոնկրետ պատահիսում եւ մարտակերտ։ Այո, մի մտածեք, կորցրեցինք ցավոք, դաժե մեր կու բառը ասեմ, երեխաները արդեն որ մենք հասանք մտածեց արդեն այնպես կարկուտեր թափում, որ հնարավոր չէ, դե մեր երեխաները որտեն նահանջում էին, դաժե մեր երեխաները պարտավոր խոսք կրկնեմ երեխաների, ինակ խնդրեցին, որ ես ասեմ այն մասին, ասաց հոպար ջան, մենք 3 օր ասես սոված տարավ Ղարաբաղի ասած ղեկավարները վիլիստեր նստան քշի մեր վրա փախան, ես պարտավոր եմ դա ասել, մենք պարտվեցին, որտեղ մենք չունեին ոչ մի բան։ Ես վիդեո ունեմ, որ դեպիշ մեր քֆուր եմ տալին, դե ոնց է մի քանակամ ամեն օր այդ անտեր կամիկազեն գալիս էր եւ խփում էր մեր դեմը 800 մետրի վրա, մեր հրետաններ, տանկերներ, հա, մի խոսքով։ Հետո այդ թուրքերի տարածքը նորից գրավեցին։ Պատկերացրեք կամիկազեն մոտ 10-20 րոպե ոչ մեջը վնգալով ֆռռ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  պարտությունը, որ մենք չունենք այդ զենքերը, մենք չունենք Խրիզանտիմա էս, հասկանում ենք, մենք չունենք Պանցիր էսադին, հասկանում ենք, գոնե այսօր Նիկոլ Փաշինյան եւ նոր պաշտպանության նախարար, ես ուղղակի խնդրում եմ ձեզ, գոնե այս համակարգեր գնեք, որպեսզի մենք հիմա պայմ մեր հողերը, ես գոնե կարծեմ, որ մեր պաշտպանության նախարար գոնե հիմա այսօր բանկանի Արշակ հար որտեղ է, այո, Կարապետյան, ես պարզապես ես չգիտեմ, նա կանի չի անի, ես հույս ունեմ, որ դուք կանեք, պարոն պաշտպանության նախարար, որտեվ մինչև այսօր պատերազմի 20-րդ օրին ասեմ, ելն եմ ասում, իզուր չէ, որ Նիկոլի Հրամանով ինձ աղացը բերման ենթարկեց, մորս մոտ սեկատ տարան
տարան բաժին 3 ժամ այս պահում էին դոկումենտներ բանդյում էին ստորագրի եւ էլեմ ասում եթե պետք է ասեմ որ պարտադրում եմ որ չխոսեմ այդ հրեփ համակարգերի մասին թե 5 տարի սրոկա ինչ պետք է չխոսեմ Նիկոլ Փաշինյան դուք լավ գիտեք որ մեջ ունալով ես այս համակարգը պարտվելու ենք ու մի տուննավոր ծախեցիք Արցախը ծախեցիք մեր երկիրը մեր երեխաների ճանկի գնով ես քեզանից չեմ վախենում այ անամոթ եթե թուրքի չեմ վախենում քեզանից չեմ վախենա գիտեք ինչ անամոթ բառը այս մարդու համար քաղցր խոսքա նա արժանի ամենավերջին խոսքերին ես վստահ եմ որ շուտով ոչ մենք աստված կպատժի այլ ժողովրդն ոչի կաներու եւ այդ հաուրավոր այդ բանակ ունի դու դես իրեն դա տիկնապաները Պարոն Ավետիսյան, ասում եք ծախեցինք, ով ծախեց, հասկացանք Նիկոլ Փաշինյանը, դուք ասում եք, որ ժամանակին չի զինել բանակը, կոնկրետ ովքեր են, բացի Նիկոլ Փաշինյանից, ովքեր են պատասխանատու։ Ես վստահ եմ, որ բոլոր գեներալները, ես չգիտեմ, ասենք որ Ջալալը ինչպես է, ինչ ոնց իրա չեմ ճանաչում, իրավունքն ասելու, բայց կոնկրետ ես ասում, այնինչ որ տեսել են, այնինչ որ ասենք գեներալ Հակոբյանը։ Բոլորն են հայտնի, որ մենք պարտվում ենք։ Ես երեք որ մենք այլևս ի վիճակի չենք շարունակել։ Հետ առաջ օրերից երբ որ Թալիշը վերցրեցին, երբ որ Մադագասկարը մեր դեմը գրավեցի երեխաները նահանջում են, մենք ընդ էինք ամեն ինչ տեսանք, ես այն արդեն հասկացա, որ մենք պարտվում ենք, որովհետև մենք տեսնում ենք օդը պարզապես անտանելի վիճակ էր։ Ռակետերի մի կողմից, դուք գիտեք ինչ բանա այդ անտեր Ո՞վ էր ղեկավարում Մադագասկարի օպերացիան։ Դուք չգիտեի ու այդ ընդդեմ ով էր գիտի դի ռեկավարը սա փախել են ընդից ով է գնդ ռեկավարը եթե ամեն օր Արտուր էս Հարությունյան Հովանեսյանը Արայք Հարությունյան նկատի նա գողում էր սա ուրը մենք Մադագիսը մերնա Թալիշը մերնա նա սուտ տեղեկություններ հայտնում հասկանում եք փոխանակ եթե այն մարդիկ մտադրությունն այն հաղթելու ցավը տանեմ այն մարդիկ էլ ասում կգնեն էս ամիջը այն մարդիկ դաժի միջևերջել էս մարդիկ Ռուսաստանի օկուպացիան չէին ընդունում, Ֆրանսիայի չէին ընդունում օկուպացիան։ Դուք պարոն Ավետիսյան բավականին պատասխանատու հայտարարություններ արեցիք եւ պատրաստ եք, եթե ազգային անվտանգության ծառայությունը ձեզ հրավիրի այդ ձեր ունեցած տեղեկությունների հիման վրա, այսպես քրեական գործառույցերու առհասարակ ձեր ասած հայտարարություններին ընդհաց տալու պատրաստ եք։ Արդեն առաջին անգամ չի 4 տարի է։ Պարզապես ինչ Նիկոլը ամեն ինչ արեց, որ ինձ вообще հասկանում եք, թե փակի նույնիսկ ասեմ, որ ինձ դաժե վերջին անգամ որ ռեփ համակարգերով գոռում էին Նիկոլին, մենք մի օկտեմբեր կոպիտ խոսք ասացի հրապարակում, ոստիկանություն Բերման ենթարկեց գետոնական բաժին ու չեք հավատա, ինձ Բերման ենթարկեցին Ավանի հիվանդանոցը։ Միշտ որ տեսան, սկսեցին ծիծաղել, դա պարոն Ավետիսյան քաղաքականությամբ զբաղվում պարզա, ուզում է փակի դաժե հիվանդանոցը։ Ես ասեմ, որ պարոն Փաշինյան, այս հիվանդանոցը ձեր տեղն է, ոչ թե իմ տեղը։ Էլեմ ասում, ժողովուրդ ջան, ես դեզ հավատ տանեմ։ Ոտի կանգնեք, թող պահանջեք այս մարդու հրաժարականը, այդ իշխանությունների հրաժարականը, այս մարդու իրավունք չունեն աշխատելու։ Երբ որ ամեն օր էս թուրքը մտնում է մեր տարածքը, արդեն Սևանի ափին է, սոտքը վեկալել արդեն, Սունիքը խայտարակ վիճակ ճամփաներ փակում է, մեր օրի մեջ դիպոկարը մեզ սպանում է, թալանուն տանում են, անասունները տանում են, սաղ դաշտեր պաշար են տալու, իսկ Նիկոլն ասում է, այս տարածքները սովետի ժամանակ իրանցյալ է։ Կներեք իհարկե, ժողովուրդ ջան, ես ոչ կարամ, բայց չասեմ, որ այս մարդը դիտավորյալը ծախել Արցախը։ Ոչ, այո, ես կասեմ, նա դիտավորյալ ծախելա։ Եվ նա իմանալով մենք հազարավոր զոհեր ենք տալու, նա դիտավորյալ պատերազմը սկսեց, դիտավորյալ այդ հազարավոր զոհերը տվեց, որպեսզի ժողովրդին ասի, կներե ժողովուրդ ջան, ես միավորեն պարտվեցինք։ Եվ այդ մասին դու կարող ես վիդեոներ նայել, ասել եմ 3 տարի առաջ, որ դու ես մարդն ես, դա անելու ես, որովհետև ես լավ ճանաչում եմ Թովա Նիկոլ Փաշինյանը, եւ Թովա Անա Հակոբյանը, եւ Թովա այդ թիմակիցները։ Ես հիշում եմ վերջերս երբ որ ես ինձ ձերբակալեցին այդ համակարգերը ուղարկել էին Նիկոլ Փաշինյանին եւ Տոնոյանին ես պական կներեք ես պաշտպանության նախարարին որ ես ուրիշ միջառուկ 27 միլիոն դոլար ուրա Նիկոլ 27 միլիոն դոլարնա վեկալես աֆշոր ուղարկես թալանը ու թռա ես ապշած եմ ուրա Տոնոյանը ինձ չի բերում չի ձերբակալում այսքան որ դու պարքեվավճար ես տալի այդքան որ դու աշխատավարձ բարձրացնում ինչի համար ես փողերում դու համակարգեր գնեիր 50 միլիոն տալիս է Սամարուտ ես ձերբերում, սեփական, ինչի համար։ Սերժի Սամարուտ քեզ արժանի, չէ՞։ Թե ուզում ես Սամարուտով վեկալես ու թռնես, երբ որ ժողովուրդը ոտի կանգնի։ Դա էլ ելել է, կտենակ։ Եթե հանգա ժողովուրդը ոտի կանգնա, միլիարդավոր դոլարները, իզուր չէ որ ասում են 5 միլիարդն է Սյունիքի Ղարաբաղի համար վեկալել, 3 միլիարդ են վեկալել Սյունիքի համար։ Դե բոլորն են դա ասում, ես ասում եմ, եւ ես հավատում եմ դա կա, որովհետեւ ես տենում եմ, որ դու թալանել ես, իրոք թալանում ես եւ առանց ամոթանալու դու այսօր մեր երեխաները դիակները հələ փրվածը դաշտերում մի տարի անցելա դու չես կարողանում մեր երեխաների գնա աճյունները բերես
Դու ո՞վ ես վաբշե։ Ես վստահ եմ, որ այսօր իսկ կալանավորելու են, մի գոթի են դաժե խփել 10 դու Նիկոլը, գիտեմ քեզ։ Ես ժողովուրդ ջան, քոչի ման, եթե հանգարտից բռնե խփենել, կոնե ոտի կաննեք, ոս որ ասաս, ես ոչի բան պեջ մինա գոր դետապաշտպանո բանով դես հնարավորություն չունեմ։ Կամանդից գորում էր Միշա Թատեգուսյան, Միշա։ Ավետիսյան ջան, ցավը տանեմ, օդը մաքրվա, գորը փամակարքի աշխատում են։ Դե իրանի ճանաչումը գիտեմ, որ ես 4-տակ հետո վերացա։ Շատ լավ, պարոն Ավետիսյան, հուսանք, որ ձեր բարձրացած ահազանգերը տեղ կհասնեն եւ ըստեղության այդ համակարգերը կգնվեն հետագայում, որպեսի նման խնդիրների առաջ չկանգնենք։ Շնորհակալ եմ ձեզանից հյուրընկալվելու համար, շնորհակալ եմ։ Պետք է ասեմ ես։ Ասեք։ Կներեք, պետք է ասեմ։ Մայիսի ուրեմն 28-ի մենք պոստերում ենք խալ կարմիրի, առ 101 պոստում ենք, ուրեմն թուրքվոր վրա տվեց, ես ու ընկերս լիարժի պատասխան տվեցինք, մի 7 հոտրոպե։ Անցավ 2-3 օր, մեր մոտ եկավ Գյորգի Խաչատուրովը, գեներալ մայոր, ես դրա ցավը տանեմ, ես իշտ տղայա։ Եկավ ասաց Ավետիսյան, շնորհակալ ենք, հալալա ձեզ, եւ ասաց, եթե թուրքը վրա տա նորից կրակի, դուք անպայման ինչ զենք ունեք ձեր ձեռքի տակը, պատասխանը տվեք։ Եվ նման մարդուն ես նախագահ կոչված, դու ով ես վաբշե։ Կամ Նիկոլ դուով ես, որ մարդուն գործից հեռացնես։ Խնդրում եմ, կամանդոս է, իմ կամանդիներս պատիրազմին։ Միակ նորմալ գեներալ եղելա կամանդոս է եւ Խաչատուրով Գեորգի եւ իր հայրը, որը հիմա դատում են, որ մարտի 1-ի դեպքերի, ահ, համար, բայց ասեմ, որ մարտի 1-ի դեպքերի Նիկոլ դու պետք է նույնիսկ պատասխան տաս, դու ես ամենից պատասխանը։ Եվ այսօր ես մարդուն գործից հեռացրեցին։ Նա 3-րդ կորպուսի հրամանատարը Շամշադին։ Միակ գեներալն է ելել Խաչատուրով Գեորգին, որ չի դիջել ոչ մի քող։ Եվ այսօր ես մարդուն գործից հեռացրեցին։ Ինչ հնարճանակում, որտեղ Նիկոլի պեչի մարդի, որը իրեն չի ենթարկում, նահանջի հրաման չեն կատարում, իր այդ մարդուն գործից հեռացրեց, երևի նպատակ ունի Շամշադին տարածնել է տա ու նորից Հայաստանի հողերը ծախի։ Եվ ասեմ, Նիկոլ, դու պատժվելու ես օրենքի եւ ժողովրդի ձեռքով, այսքան բան։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզանից մեր հաղորդմանը մասնակցելու եւ այդ ձեր բարձրացած մտահոգությունները հանրության հետ կիսվելու համար։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։